Ռազմական առումով որքանով է հնարավոր, այ հիմա շատ հաճախ այս թեզն է նաև առաջ տարվում, որ եթե շարունակվի այս պատերազմը, հա, երկու Իսրայելի եւ Իրանի միջև, ապա շատ մեծ հավանականություն կա, որ Ադրբեջանը եւս կխախտի հրադադարը այս պահին հաստատված Հայաստանի։ Ես կարծում եմ, որ եթե առայժմ պատերազմը ընթանում է Իսրայել եւ Իրանի միջև, այսինքն նոր դերակատարներ փաստացի, նու կան, բայց անմիջականորեն ներգրավված չեն, այդ ձեր ասած սցենարը դեռևս կանխվում է։ Բայց մենք չգիտենք ինչ կլինի, եթե, այսպես ասած, բոլորը խառնվեն իրար։ Եթե, օրինակ, ասենք, Պակիստանն ու Չինաստանը որոշեն անընդհատ զենք մատակարարել Իրանին կամ կռվող զորամաս ուղարկեն, Իսրայելի կողմից ուրիշ ուժեր մտնեն, ասենք, բրիտանական ուժեր մտնեն խաղի մեջ, եւ բնականաբար սա կարելի ասել արդեն դառնում է համաշխարհային պատերազմի պես մի բան, եթե չի դարձել։